Գևորգինգի Բարյանը գրում է. Հարգելի հայրենիք ներ, ցանկանում եմ խոսել վերջերս անհարքի աղմուկ բարձրացրած երեխաների եւ ռատեսլի բացման անչափ գեղեցիկ արարողությանը եւ քաղաքամայր Երևանի տոնական զարդարանքի մասին։ Մենք արդեն սովորել ենք, որ այսպես կոչված փրկիչ ընդդիմադիրները Հայաստանի ազգընդդիր կառավարության յուրաքանչյուր գործ ներկայացնում են սև գույների մեջ, որպես պետական մեծագույն դավաճանություն։ Այս ամենը շատերին զվարճացնում է իր անհեթեթությամբ, բայց որ նրանք այս անգամ սկսեցին ուզակցել այդ ամենը 44-օրյա պատերազմի ընթացքում նահատակված վերանձնորոշ տղաների շիրիմների լուսանկարներով, դա արդեն ոչ միայն ընդունելի է, այլ և ուրացնում է հենց այդ նույն տղաների սխրանքը։ Ցանկանում եմ ձեզ, բոլոր հայրենասերներիդ, գիշերը չքնողներից հարցնել, որքան պետք է շարունակվի հայաց գիլացը, ողբը, սուքը, որքան մենք ըստ ձեզ պետք է անդեզգանք թույլի, տկարի, օտարից ողորմություն խնդրողի կարգավիճակում։ Մեր անհատակ պատմության ընթացքում մասնակցել ենք տասնյակ հազարավոր պատերազմների, ունեցել ենք հարյուրավոր միլիոնի հաստող նահատակներ, կորցրել ենք պետականությունը, սկել ենք մեր կորուստները, բայց կրկին որպես փյունիկ հարել ենք մոխիրներից, որովհետև մեր մեջ ուժ են գտել դուրս գալ այդ սկից։ Ուղղել ենք մեր մեջքը և որպես արդյունք հաղթել ենք, որովհետև նահատակների գլխավոր խորհուրդը դալիարժեք կյանքի մաղթանքի ապրողների, հակառակ դեպքում նրանց զողությունը անիմաստ է։ Դուք գոնե հասկանում եք, որ հավերժ շարունակվող սուքը բերում են կճախտի, որից դուրս գալը անչափ դժվար է։ Դուք հասկանում եք, որ հավերժ սկի մեջ ապրող ազգը երբեք չի կարող լինել հաղթող, և վերջապես դուք գոնե պատկերացում ունեք, թե ինչու ցանկացած կրոնում սուքը տևում է առավելագույնը 1 տարի, եթե ոչ պակաս։ Ապա հարցրեք ձեզ անմնացորդ նվիրյալ ձեր գրպանային հոգևորականներին։ Դուք այդպես քննադատում եք Երևանի տոնական զարդարանքը, արդյոք ձեզ հարց տալիս եք, ունեք դրա բարոյական իրավունքը, քննադատում եք ճակատային քարերի մեջ արված անցքերը, և դա անում են մարդիկ, ովքեր 30 տարի մեթոդաբար թշնամու նման ավիրել, ոչնչացրել, ապականել են Երևանը, գրեթե ոչնչացրել նրա պատմամշակութային շինությունները, փոխարենը կառուցել սեփական, կայուղագծերից ցածր քոչվորի, թուրքի ճաշակի շենքեր։ Դուք ձեր ողորմելի կառավարության ընթացքում հիշում եք որևիցե տարի, որ Երևանը նման կերպով զարդարված լիներ, մարդկանց ոտ նման բարձր տրամադրություն և ապարտություն սեփական երկրի և քաղաքի հանդեպ։ Կարող եմ ասել հստակ, ոչ։ Պարզապես խորհուրդ կտամ համակերպվել և ընդունել, որ ազգը ձեզանից նողկում է։ Համակերպվեք, որ դուք այլևս իշխանության չեք գալու։ Համակերպվեք, որ այլևս զրկված եք լինելու պետական գումարները գրպանելու և տոնական օրերին փոխանակ սեփական երկիրը զարդարելու հիալու օտար քաղաքների զարդարանքով։ Համակերպվեք, որ դուք առավել մերժված եք ազգի կողմից։ Համակերպվեք, այլ ելք չունեք, և սպասեք ձեր արժանի դատի ժամին, դա է լինելու ձեր բոլորի վերջը, իսկ թե մենք ինչպես կտոնենք և կզարդարենք մեր քաղաքները, ավանները, գյուղերը, դա ձեր և ձեր տերերին այլևս չի վերաբերվում։ Համակերպվեք, շնորհավորում եմ բոլորի մասնիվ, նվիրյալ, արարող հայրենակիցներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, և մաղթում եմ ուրախ տրամադրություն։ Հարգանքներով, Գևորգ Գենգիբարյան։ Շող Մովսիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Արդեն պարզից էլ պարզ է, որ խորհրդանական ընդդիմությունը մանդատները վայր դնելով 50 համարի ԱԺՄ-ուտ գործելու ճանապարհ են բացում։ Կրտսեր Քոչարյանը շատ լավ գիտակցում է, որ ԱԺՄ-ում հայտնվելով հանրության տրամադրությունը իր կամ ընդդիմության հանդեպ չի կարող դրականորեն փոխել, բայց մենք պետք է չմոռանանք, որ այս մարդիկ երբեք էլ հանրության տրամադրության հետ հաշվի չեն նստել։ Զորբայությունը ու աներես ցինիզմը սրանց մոտ գենետիկ բնույթ է կրում։ Սրանք առանց բացառության պատրաստ են գնալ ամեն քայլի, որպեսզի վերցնեն այն, ինչ իրենք են ցանկանում։ Չկարծեք, որ Կրտսեր Քոչարյանի երազանքը պատգամավորական մանդատն է և օրենսդիր մարմնում պտղաբեր գործունեություն ծավալվել է։ Այդ մանդատը նա օգտագործելու է Երևանի քաղաքապետի ընտրություններին իր տեխնատության ճանապարհը հարթելու համար։ Ասեմ, որ այդ ճանապարհը հաղթելուն զուգահեռ արդեն սկսել են մյուս տեխնացուների վարկանիշը ցեխոտել։ Մասնավորապես հանրության շրջանում սկսել են տարատեսակ անհիմն բամբասանքներ տարածելով ԿՊ հավանական տեխնացու Տիգրան Ավինյանի հանդեպ վստահության խարխլման գործընթացը։ Սա բաժանիր, որ տիրես մեթոդն է։ Հանրության մի մասին այսպես կմոլորեցնեն, մյուս մասին կգնեն իրենց հայտնի ձևերով և կհասնեն իրենց նպատակին։ Եթե կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանից ավելի տեղեկացված եք, ուրեմն տրվեք մոլորության տարատեսակ անհիմն բամբասանքներից, հետո չասեք, ես ընտրություններին չեմ մասնակցել, որովհետև ոչ մեկին չեմ վստահում, բայց խիս են ստացվեց, որ Կրտսեր Քոչարյանը դարձավ Երևանի քաղաքապետ։ Երևանի ընտրություններում հաղթելը ամենաէֆեկտիվ տրամպլինը կլինի երկրում իշխանություն զավթելու համար, հետո չասեք, չենք ասել։ Մեր զրուցակիցն է Պարույր Հայրիկյանը։ Նիկոլ Փաշինյանը Սոչիի հանդիպման նախաշեմին հայտարարեց, որ պատրաստ է ստորագրել ռուսական առաջարկությունները։ Ինչպես է գնահատում այս զարգացումները։
Ես այստեղ զարգացում չեմ տեսնում եւ որևէ այդ սպասելիք չունեի։ Որոշ միամիտներ հորթային երջանկությամբ սպասում էին, որ Նիկոլը պետք է չասեմ արժանապատվություն, ինքը չգիտի դա ինչ է։ Պետք է հպարտություն դրսևորի, բայց չէ, ինքը դատապարտված է, իր հետ էլ մենք ենք դատապարտված։ Հայաստանը միշտ հիմնականում շեշտադրում էր իգնորոշման սկզբունքը։ Ես էլ մտածում էի, լավ է, գոնե մի բան ինձնից սովորել են, բայց Նիկոլի վերջին միտքը, թե 29,800 քառակուսի կիլոմետր Հայաստանն անձեռնամխելի է, սա վերադարձ է դեպի Սովետական Միություն։ Թիվը կարևոր չէ, դա Սովետական Կոմունիստական Բռնապետության կողմից մեզ պարտադրվածն է, դա Արցախն Ադրբեջանի կազմ մտցրած բռնապետության պարտադրածն է, դա քամահրական վերաբերմունք է սեպտեմբերի 21-ի նկատմամբ, ամբողջայության նկատմամբ։ Եթե դու խոսում ես սահմանների ու տարածքային անձեռնամխելիության մասին, պետք է ասեիր հստակ. այո, տարածքային անձեռնամխելիություն, բայց միջազգայինորեն ընդունված տարածքների անձեռնամխելիություն, ոչ թե բռնապետերի գծած ու այդ բռնապետների այսօրվա ժառանգների երազած։ Սրա հետևանքը լավագույն դեպքում պետք է լինի կոմունիստական բռնապետության նման մի բան, նման մի մասի դառնալը։ Ոչ մի լուրջ քննարկում չի եղել, որովհետև քննարկում լինում է այն դեպքում, երբ քո պետությունը դիրքորոշում ու վերաբերմունք է արտահայտում։ Իսկ երբ դու ասում ես, ես նախ Պուտինի ստրուկն եմ, ես նախ եւ առաջ բոլշևիկ եմ, հետո նոր մարդ, էլ չեմ ասում հայ, զրուցակցիդ գործն ես դժվարացնում, արեմուտքը վաղուց ասել է, թե ինչ է ուզում ժողովրդավարություն, որը նշանակում է նաև ինքնորոշում։ Ուզում է խաղաղություն, բայց արդար խաղաղություն։ Իսկ երբ դու ասում ես արևմուտք, թող ես տրկանամ, ես տրուկ եմ, ինձ հանգիստ թողեք, ասում են դե քո հերն էլ անիծած։ Զելենսկին ցույց տվեց, թե արևմուտքն ինչ է ուզում։ Առաջին օրերին ասում էին Պուտինի հետ լեզու գտիր, իսկ հիմա ասում են ինչ կուզես արա, ինչ կուզես կտանք, ամենալավ զենքերը, որոնք մենք անգամ չենք օգտագործում։ Ադրբեջանի վարչապետը հայտարարել է Զանգեզուրի միջանցքի բացումը մեծ խթան կհանդիսանա Ադրբեջանի զարգացման համար։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ Ալի Ասադովն այդ մասին խոսել է Ադրբեջանի Միլի Մեջլիսի նիստի ընթացքում։ Հայրենական պատերազմին հաջորդած ժամանակահատվածում մեծ աշխատանք է տարվել ազատագրված տարածքների վերականգնման ուղղությամբ։ Զանգեզուրի միջանցքի բացումը մեծ խթան կհանդիսանա Ադրբեջանի զարգացման համար, ասել է ադրբեջանական կառավարության ղեկավարը։ Բաքուն մշտապես պնդում է, թե Երևանը պարտավորվել է Լաչինի միջանցքի օրինակով Զանգեզուրով միջանցք տրամադրել Ադրբեջանին, ինչն առանց մաքսակետերի տեղադրման թույլ կտա ուղիղ կապ հաստատել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Երևանը հերքում է, թե նման պարտավորություն է ստանձնել, շեշտելով, թե պատրաստ է հաղորդակցությունների ապաշրջափակմանը, բայց հարգելով երկու երկրների ինքնիշխանությունը։ Խաղաղության պայմանագրում կամ մեկ կետ, որի շուրջ Հայաստանն ու Ադրբեջանը եկել են համաձայնության, դա դիվանագիտական հարաբերությունները Վիեննայի կոնվենցիայի շրջանակներում հաստատման կետն է։ Այսօր ազգային ժողովի արտահերթ նիստի ժամանակ այս մասին հայտարարեց Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Ուրիշ ոչ մի կետի շուրջ դեռ ոչ մի հստակ համաձայնություն չկա, հայտարարեց նա։ Հիշեցնենք, նոյեմբերի 16-ին Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու վերաբերյալ երկու մոտեցում ունի՝ դետալացված և շրջանակային համաձայնագրի մոդելը։ Շրջանակային համաձայնագրի մոդելի մոտեցումն այն է, երբ շրջանակը ծվում է առանց մեծ կոնկրետությունների։ Փաշինյանը նշեց, փորձը ցույց է տալիս, որ հարցերը շատ դետալացված լուծելու պարագայում կարող են դժվարությունների հայտ գալ։ Այս է պատճառը, որ Հայաստանն առաջարկել է խաղաղության շրջանակային համաձայնագիր ստորագրել, և սա ընդունված պրակտիկա է։ Հայաստանը նույնպես պետք է աշխատի գնալ այս ճանապարհով։